Barry Erico. Barry Erico Cyril'e Andy Sates. Barry Erico Cyril'e Rusna Bito. Met փոքրիկներն շանթի եթերում. Ամենամեծ շոուն, ամենափոքրիկների մասնակցությամբ. Այսօր մենք ձեզ հետ միասին զարմանալու ենք, ուրախանալու ենք, հրճվելու ենք մեր փոքրիկների տաղանդով. Ընդհանրապես յուրաքանչյուր երեխա ամեն մեծի մեջ ման է գալիս իրեն բարեկամ. Նույնպես մի քիչ փոքրիկ, որպեսզի կարողանա նրա հետ միասին զրուցել, վստահել, կարողանա բացվել մինչև էլ. Այսօր, քանի որ ինձ են այստեղ այստեղ կանգնացրել, փորձեմ այդ մեծը լինել եւ եթե դուք դեմ չեք. Շնորհակալություն վստահության համար, դեն չխլեմ ձեր ժամանակը, արդեն ծանոթացնեմ իմ բարեկամների հետ, մեր հրաշք բալիկների հետ. Ովա. Այսօրվա ծրագրում դուք կտեսնեք. Դհոլ, դուդուկ, ծուրնա, կլարնետ, շվի, ուտ, քանոն, ակարդյոն, տմբլակ, սաքսոֆոն, պկու, բլուլ. Չէ, կոշիկներն է, խանգարում, թե չէ, հաստատ կան է. Քանի ատես անում? 2500. 2500, հա, կարման։ Էրին գարի, էրին, արերի։ Երեք, ույյու, չոր։ Վեր։ Գիտեք իշքանա։ Եվ այսպես, դուդուկ, զուռնա, շվի, դհոլ, քանոն։ Չէ, հիմա ես ոչ թե փորձում եմ մեր ազգային նվագարանները դես համար ընթերցել, այլ ուղղակի այստեղ եմ ուզում հրավիրեմ մեր հաջորդ հյուրին, որ ընդամենը 10 տարեկան է, բայց ինքը մարդ նվագախումբ է, այսինքն մեր հաջորդ հյուրը նվագում է 12, արդեն չգիտեմ էլ որքան նվագարանների վրա, մարդ նվագախումբ Անուշ Հովսեփյան։ Բարի երեկո, Անուշ, ծեմ, 15, հա, 15 նվագարան։ Այո։ Իսկ սկսել ես որից։ Դհոլից։ Իսկ հետո ոնց հասկացա, որ դհոլը քիչ այլի ապետ։ Ուղղակի չկարողացար նվագախումբ հավաքես, որոշեցիր ամբողջ նվագախումբի տեղը ինքդ նվագել։ Չէ։ Բա։ 3 տարեկանից նվագել եմ դհոլ, ասեմ մայրս էլ էր նվագում, դա համար սիրել եմ գործիքները։ Այսօր մայրիկը ստեղ է։ Այո։ Փաստորեն մեր Անուշիկը սովորել է ձեզնից։ Աչին քայլեն արել է ինձ մոտ։ Իս դոկումից։ Ես մասնագետներից, մեր վարպետներից։ Գիտեմ, որ այս տարիքում արդեն շատ ու շատ փառատոների ես մասնակցել, տեսնում ենք դիպլոմների քանակը շատ-շատ է, բոլորը այստեղ մեզ մոտ Հայաստանում։ Այո։ Իսկ Հայաստանից դուրս քո տաղանդը ներկայացրել ես։ Աջարյայում։ Աջարյայում։ Կային էլի քո պես երեխաներ, թե դու միակ էր այդպես։ Այդ ժամանակ փոքր էի, 2 գործիք էի նվագում։ Որը՝ դհոլը և դուդուկը։ Ես ոչ բոլորը թվարկեցի, արի միասին հիշենք այդ գործիքները։ Ուրեմն դհոլ, դուդուկ, ծուռնա, կլարնետ, կլարնետ, ահա, շվի, ուտ, քանոն, ակարդյոն, տմբլակ, սաքսոֆոն, պկու, բլուլ, ծուռնա, չէ, ասել եմ, բլուլ, ուտ, ակարդյոն, ու… Պարզապես մարդ այնքան գործիք նվագի, որ ինքն էլ չհիշի այդ քանակը, բրավո։ Եթե խնդրեմ, հիմա կբերեք մեզ համար կամ դհոլը, կամ տմբլակ, այ երկուսից մեկը։ Ապա, ինչ որ մի բան փոքր կնվագես։ Այո։ Mm-hmm.
Հիմա փորձեմ ես։ Այն որ սենց Սերյանում ու սենց այդ մաքրում էի ուղղակի։ Այդ ձևն է տենց։ Ովա։ Ես հիմնականում դա եմ կարողանում։ Դե ասա, ոնց ինչ անեմ, ոնց անեմ։ Դե մի ժամանակ պետք է։ Մի ժամանակ։ Մի խոսքը ինձ մոտ էքան լավ չի ստացվում, բայց այդ նրանից չէ, որ ես չգիտեմ նվագել։ Այդ նրանիցը, որ մի խոսքը մատերս էլ չեմ։ Լավ, իսկ հիմա արդեն փորձենք լսել և քեզ, և քեզ այդ միասին մայրիկին։ Դեմ չես։ Ելույթ կունենա, տենց են չէ մի ժամանակ հանդիպներ այդ արարին։ Չէ, իրականում եկեք շատ բուրը, շատ ջերմ, դիմավորենք մեր տաղանդաշատ աղջնակին, մեր մեծ փոքրիկին, Հանուշ Հովսեփյան, դիմավորենք։
Bravo, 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 bravo! Շնորհակալություն իհարկե Լիլիթ Հովսեփյանին, մայրիկին, այս բարձր ծափահարությունները։ Ու սա ձեր գործիքների մի մասն է, չէ՞, ընդամենը մի փոքրիկ մասը։ Հետ պատկերացրեք, որքանով է հնչում այդ նվագախումբը, որը կազմում է Անուշիկը ու պլյուս օգնում է մայրիկը, չէ՞, ապրես դու։ Դե հիմա կխնդրեմ, որպեսզի բերեն Անուշիկի համար մեր ովացանագիրը, խնդրեմ։ Այս գեղեցիկ ովացանագիրը քեզ, այդ քեզ շնորհակալություն այս գեղեցիկ երեկոյի համար։ Գիրքը, կարծում եմ, որ շատ հետաքրքիր, հեքիաթների գիրքը, սա էլ մեր կողմից քեզ։ Իսկ հեքիաթներ, որպեսզի դու հեքիաթը դարձնես իրականություն, մեր ինչ որ դինոր արեցիք բեմի վրա։ Եվ իհարկե մեծ են արտիստին լավ ծաղիկներ, սա էլ ձեզ, շատ շնորհակալ եմ։ Ընդհանրապես մարդն էլ լիարժեք երջանիկ է զգում, երբ կատարում են նրա մանկության երազանքները։ Իսկ եմ ձեզ հետ, ինձ մոտ մի քանիսը կատարվել են, բայց կա մի էլի կարևոր երազանք, որը ես վստահ եմ կատարվի հենց հիմա այստեղ մեր տաղավարում, մեր մեծ փոքրիկների մոլորակում, որովհետև ես այսօր վերջապես կհավաքեմ այն իմ երազած խորանարդը, կուբիկը, որը որ ինձ մոտ երբեք չէր ստացվում, բայց այսօր վստահ եմ կստացվի, որովհետև կողքս գնելու է վարպետ կատարող, դիմավորենք Դավիթ Մարտիրոսյան։ Բարի երեկո, խնդրեմ։ Ինչպես ես։ Լավ։ Շատ ուրախ եմ, Դավիթ ջան, շունչակդ ուր եկար։ Ես էլ քեզ անկեղծացած շատ արագ էի սպասում, որովհետև այսօր կատարվելու է այն, ինչը
ես ուզում եմ իշտանել, բայց չի ստացվում։ Եվ այսպես, քանի տարեկան ես։ Ես 11 տարեկան եմ։ Վերջապես մի կարգին մեծ մարդ եք ապտես, գալիս ես փոքր-մոքր դժվար է հետ դերում։ Որ դասարան ես սովորում։ Ես սովորում 5-րդ դասարանում։ Ինչ ես կարծում, այ որպեսի խորանարդը կամ արի մենք ու մենք կուբիկը հավաքելու համար ավելի շատ պետքա մաթեմատիկական գիտելիքներ, թե ձերքի արագություն։ Երկուսն են։ Ինչից սկսեցի հենց սրանով զբաղվել։ Մեր դասարանի տղակար, նա հավաքում էր այս կուբիկը, ես էլ որոշեցի հավաքեմ, սկզբից չէր ստացվում, բայց մի շաբաթ չարցերվելուց հետո ստացվեց մեկը։ Ու եկարտուն, դիմեցի ծնողին, ասի, դե բերեք կուբիկները։ Այո։ Այդ տղան բնականաբար իր ձեր դասարանում շարունակում է սովորել։ Այո։ Ով ավելի արագ հիմա հավաքում։ Հիմա ես եմ արագ հավաքում։ Ինքնա չի արդեն այդ ինչի սովորացեցի։ Դե հասկանալի է, ինչ կուբիկ է հիմա։ Սա երկու ատանոց է։ Հա, որովհետև ինձ համար անսպասելի մի քիչ կուբիկա։ Սա երևի շատ հեշտ է, չէ՞։ Այո։ Դա ես էլ կարողանամ։ Դու գիտես փորձել։ Այո։ Հենա, բայց ես արդեն պատրաստ եմ, խառնած ինձ դուր։ Խառնած։ Ահա, ես չեմ նայում, խառնիր։ Անգամ ծափարությունները, գիտեք ինձ, այնքան հեշտ է, երկու հատ անցանել է սա։ Կարող եմ անգամ չնայել, այսինքն անել հեշտ է։ Հեսա, հեսա։ Ուղղակի որ հուզում են, ձեր քեզ ինչ չդողում են, լավ չի ստացվում է։ Դու ընդհանրապես տեսել ես մեզ մոտ ինչ կամերաներ են դրած ստուդիայում։ Այո։ Լտես օպերատորները ոնց են աշխատում։ Դե ոնց որդ է։ Ու տեսել ինչ արագ ես արեցի, ծափարություն է, ծափարություն է, տենց հեշտ չի։ Ես շատ արագ արեցի, դու ես արագ անում։ Այո։ Հիմա կստուգենք, թե դու որքան ժամանակում կանես, ես շատ պատրաստված եմ եկել, տես անգամ սենց բան ունեմ, հատուկ ժամանակը պահելու համար, դուր, դուր, հիմա խառնեցիր, հիմա ես կխառնեմ։ Խնդրեմ, ուշադրություն, երեք, ույյու, չորս, վերջ։ Գիտեք ինչքան է, 10 վայրկյան, 10 վայրկյան։ Եթե հուզմունքից որպես մայեստրո սենսեյ կողքսես, մեզ սենս չհուզվեի, ես էլ կանեի 11 ու կեսին։ Չնայած, ճիշտ ասած մի փոքր խորամանկություն էի արել, չէի ուզում ասել, բայց նայելով Դավիթին, միայն սրանով ես զբաղվում։ Ոչ։ Բա։ Տարբեր տեսականիներ ունեմ։ Ապական է տեսականիները։ Սա անգույնանի կուբիկ է։ Բասրա ինչ տեսել այդ դեպքում հավաքում։ Սա չափում է բարձրությունով եւ լայնությունով, որ քանդում ես, իր տեսքը փոխում է։ Հա, ու պետքա բերես արդեն, որպես ինքը դառնա կուբիկ։ Էլ կան էլ ինչ որ դեպք։ Այո։ Կլոր կուբիկ։ Դե կլորը երևի շատ հեշտ է։ Չէ։ Երանքումի։ Իսկ սա ինչն է սրա առանձնահատկությունը։ Սա 3 անգամ մեծ է, քան սա, ավելի բարդ է հավաքվում։ Եվ սա։ Ասա խնդրում եմ, մենակ ես եկել մեզ մոտ, թե հայրիկս, մայրիկս, տատիկս եւ իմ դասարանը։ Բոլորին ողջունում ենք, կներկայացնես։ Մայրիկս Գևորգ է, իսկ մայրիկս Վիկա։ Բարի երեկո ձեզ։ Ողջույն։ Կուբիկին ծանոթացանք մոտավորապես, եթե ես չեմ սխալում, 70-ականներին, երբ որ իհայտ եկան, ու այն ժամանակ բոլորս էինք տարված, բայց 21-րդ դար, հիմա ավելի շատ կոմպյուտերային խաղեր եւ այլն։ Դե եկավ մի օր տուն եւ ասաց՝ կուբիկ Ռուբիկ եմ ուզում, ուզում եմ սովորել հավաքել, այդպես սկսեց, տանջվեց,
Ի վերջո սկսեց հավաքել ու օր-օրի ավելի արագ էր հավաքում։ Իսկ հիմա շուրջը բոլորին վարակել է արդեն, բոլորը հավաքում են։ Հարց հայրիկի, դուք ինտերվել եք տարված։ Ոչ, միայն 3-3-ը Դավիթի օգնությամբ։ Փորձել եք մրցել։ Ոչ, չեմ կարող։ Սիրելի համադասարանցիներ, կարող եք կանգնել ձեզ տեսնենք։ Ամբողջ մի դասարան։ Իսկ ձեր մեջ կա այն երիտասարդը, ումից սկսվեց ամեն ինչ։ Չի եկել այսօր։ Որովհետև պատկերացնում եմ, որ կարող եմ մրցում կազմակերպենք, դուք էլ եք զբաղվում կուբիկներով։ Բոլորդ աղջիկներն էլ։ Իսկ ինչ ես կարծում, սա աղջիկա բան չի, թե աղջիկա բան է։ Իսկ եթե բաղը մյուս օրը ընտրյալդ չհավանի կուբիկները, այ գնում ես հանդիպման, ցենս բաներ ես անում, որ դե հերիք եղա, բոլ եղա, դա մի դեն կոմտար, հետ ամենում չէ։ Բա ինչ են կարել է ջին։ Ինչ են փոխելու, կուբիկը թե իրան։ Երևի իրան։ Էդ այսօր ես ասում, հլը սպասի այդ օրը գա։ Համար ինչ պետք է արենք անքում, ծարդ ընկի, տուն կարուցի, տղա ունենա, հիմա դու որքան մեծանաս ենք անա անդհատ կուբիկներով ես զբաղվելու, թե ապագայի ինչ-որ ուրիշ պլաններ էլ ունես։ Ուրիշ պլաններ էլ ունեմ, ուզում եմ դառնալ ծրագրավորող։ Կա ընդհանրապես մրցումներ, որտեղ որ հավաքվում եք։ Այո։ Եվ ինչպիսին են հաջողությունները։ Երկրորդ տեղ եմ գրավել։ Որքան էր քո տարբերությունը, ասենք, առաջտեղ գրավածի հետ։ 11 վայրկյան։ Նա էլ էր քո աշակակիցը։ Ոչ, նա 20 տարեկան էր։ Հա, դե բա միանգամից ասա, փաստորեն, դու քո տարիքային խմբում առաջինն ես եղել։ Ոչ թե չհավատալով, բնականաբար հավատում ենք բոլորս, ներկա գտնվողները, մանավանդ տնողները եւ դասարանը, բայց հեռուստադիտողների մեջ հենա ես տեսնում եմ մի քանի հոգի կա, որ ասում են, դե լավ, այտենց մենք էլ կարող ենք, կամ տեսեք ինքը հավաքած արդեն բերել է եւ այլն, հիմա հատուկ դրանց համար, ովքեր որ մեզ այդքան էլ չեն հավատում, Դավիթ հետ միասին կանենք մի փոքր մրցույթ, տեղական, որին կմասնակցի մի հոգի, բայց ես կլինեմ ժամանակացույցը, դու կլինես հավաքողը։ Խնդրեմ, համեցի, դու պատրաստվի։ Եվ այսպես, սիրելի ռուստադիտողներ, սկսում ենք մեր մոլորակի, մեծ փոքրիկների մոլորակի մրցաշարը, որին մասնակցում է մեր մոլորակի չեմպիոնը և հիմա նա կապակցուցի չեմպիոն լինելը։ Խնդրեմ, Դավիթ ջան, դրված են կուբիկները ուսումնասիրիլ, մյուսներն էլ, ահա, արանքները չոպ բան չկար, կլեյներ բաներ, ամեն ինչ նորմալ է, դե լավ է։ Խնդրեմ, վերադարձիր առաջինի մոտ։ Հիմա անելու ենք հետևյալը։ Դավիթը բոլորիս աչքի առաջ, ժամացույցը ես կսեղմեմ, կհավաքենք մեկ, հետո երրորդը, իսկ ինչ ենք անելու երկրորդ հետ, կասեմ հետո։ Լավ, պատրաստ ես։ Այո։ Դուք պատրաստ եք։ Եվ այսպես 3 ույու 4 Ինչ խառնել ենք խառնել Ահա Պատրաստ, նա եմ երրորդը։ Ահա։
ժամանակը գնում եմ։ Վերջ։ Վերջ։ Եվ այսպես, մեկ րոպե, երկու մեկ րոպե, հինգ վարկյան և 45 միլի վարկյան։ Բրավո։ Ընդորում ասեմ, որ հաշվի առեք լարվածությունը, մոլորակի օդի ճնշումը, մեր մոտ մոլորակում ճնշումը շատ բարձր է, և բնականաբար հեռուստադիտողների ներկայությունը, մենք էլ ձեզ էինք սպասում։ Հիմա մենք Դավիթ հետ միասին անելու ենք ավելի բարդ բան, սիրելի հանդիսատես և իհարկե սիրելի հեռուստադիտողներ։ Հիմա մենք կապենք Դավիթի աչքերը և նա փակ աչքերով կհավաքի այս երրորդը։ Մի հատ խնդրում եմ ուսումնասիրես։ Պատրաստ եք։ Շատ չի ցավացնում։ Ոչ։ Մի բան երևում է։ Ոչ։ Ոչ։ Ոչ չի։ Եվ այսպես ուշադրություն։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք էլ տանը նստած, խնդրում եմ մի քիչ մի խոսացեք։ Այդ թեյի բաժակը դիտեք։ Ահա, այդ էլ հիմա հանգիստ եք։ Դավիթ ջան, կարող ենք։ Այո։ Երեք ու չորս, սկսեցինք։ Ընդամենը 45 վարկյան, բրավո, ավելի բարձր ծափարություններ։ Ուրեմն սիրելի հեռուստադիտողներ, դուք կարող եք ձեր թեյը շարունակել, իսկ մնացածը ծափարեք։ Դավիթ ջան, հիմա ես վերջնականապես ոչ թե կարծում եմ, այլ վստահ եմ, որ անպայման կլինեն շատ առաջնություններ, կլինես այդ առաջնությունների մասնակից, անպայման կլինես հաղթող, ես վստահ եմ դրա մեջ, դալիճում այսենց աղմուկ կլինի, ու բոլորը կասեն ապրի մեր Դավիթը։ Եվ իհարկե մեր նվերները խնդրեմ, այս գեղեցիկ մեր մոլորակի պատվոգիր է քեզ, սա մեծ ճանապարհի փոքրիկ սկիզբն է, և բնականաբար, գիտես են ինչ որ դու անում ես, ես կարծում եմ, որ դա հեքիաթային է, ես հեքիաթների գիրքը քեզ։ Շնորհակալություն Դավիթ ջան, խնդրեմ, ձեր ծափարությունների ներքո։ Հենց սիրելի բարեկամներ, եկեք դիմավորենք մեր հաջորդ մեծ փոքրիկին և կարծում եմ, որ նա նույնպես կզարմասի ձեզ, որովհետև իսկապես փոքրիկ է, այս մեծը փոքրիկ է, ինքնընդամենը 6 տարեկան է, բայց գիտեք, պատկասենք, որ արդեն 8 անգամ, մեն պատկասենք, 8 անգամ գրանցվել է ձյուցազնագրքում, եկեք դիմավորենք բարձր ծափարություններով Արման Ռուկասյան։ Այսպիսին է մեր ձյուցազնը,
Խնդրեմ։ Ո՞ւմ եք եկել Արման ջան։ Մամայիս, պապայիս ու դասանցիներս։ Գիտեք, առաջի հարցում եմ տալ ձեզ։ Այ երբ էս ամենը սկսվեց, ով սովորացրեց։ Սկսվեց 3 տարեկանից։ 3 տարեկանից ջիմեր էր անում։ Մոտ 150 ջիմ արեց։ Հետո դիմեց 3 տարեկանում։ 3 տարեկանում, այո։ Երեք տարեկանում, երբ որ ինքը կատարեց այդ ժիմերը, մենք դիմեցինք դյուցազնագրքի նախագահային, պարոն Թովմասյանին, մեր հարգարժան։ Նա եկավ, տեսավ Արմանին և գրանցեց առաջի ռեկորդը դյուցազնագրքի մեջ։ Այնուհետև ռեկորդները մեկը մյուսի հետևից հետևում էին 3-4 տարեկանում, 5 տարեկանում և 6 տարեկանում։ Շնորհակալություններ։ Բրավո։ Եմ ինչ որ դու անում ես, դու ինքդ հասկանում ես, դու ինչ ես անում։ Հա։ Հա, իսկապես։ Հա։ Հիմա նայում եմ այս դիպլոմներին, հիմա քանակը զգացեք, սա չէ հերիք ես գիտեք, էլ սրանից էլի կա, որը որ դուրսն է։ Ես քեզ անկեղծ ասեմ, ես չունեմ ոչ մի հատ դիպլոմ, բայց հիմա եթե մի բան ցույց տաս, ես քեզ այդ միասին ցույց կտամ։ Բայց այնպես բան, որ կարողանամ անել, էլի։ Արման ջան, մենք պայմանավորվել ենք թեթև բան։ Ոնց որ ես էլ կարողանամ, փորձեմ, լավ։ Ուշադրություն։ Հետո, ձենց։ Է։ Չէ, կոշիկներն է, խանգարում, թե չէ, հաստատ կան է, Արման, ի՞նչ եմ ասում։ Հաստատ կան, ստիպ։ Որևէ մեկը փորձել է այքոչամ այդքան հրում անել։ Չէ։ Քանի հատ ես անում։ 2500։ 2500 հատ, Արման։ Դուք տեսել եք հարգելի ծնողներ։ Այո։ Ոսկի մեդալներ են, առաջի տեղ։ Մրցումների համար։ Մրցումների համար, այսինքն առաջի տեղ ես գրավել։ Այո։ Վայ, ապրես դու։ Հիմա, որպեսի մենք սենց չխոսենք, ու բոլորին թվա, թե ուղակի խոսում են։ Հիմա մենք նայենք մի հետաքրքիր սյուժե քո մասին, բոլորս միասին, դեմ չես։ Շնորհակալություն։ Դե, նայենք պատրաստած սյուժեն, բոլորս միասին, խնդրեմ։ Արմանը ինձ մոտ մարզվում է 5 տարեկանից, նա այլ երեխաներից աչքի է ընկել նրանով, որ ավելի դիմացկուն է և ուժեղ, ինչպես նաև ձգտում ունի արդյունքներ գրանցելու մեջ։ Մասնակցել է Երևան քաղաքի, ինչպես նաև մարզադպրոցի առաջնությանը, երկու դեպքում էլ գրավել է առաջի տեղը։ Ինքը շատ մեծ հնարավորություններ ունի և տարիքի համեմատ, երբ որ վերցնում ենք, ֆիզիկապես շատ ուժեղ է ինքը։ Ենք արկած վիճակում ենք այն ժիմերը անում, որ ոչ մեկը չի անում և նա Գինեսի գրքի մեջ պետք է մտնի, ժամանակը գա այդ հարցը կորոշվի և ինձ թվում է, որ նա մեծ ապագա ունի մեր մարմնամարզության համար։ Ինձ թվում է նա հեռուստադիտողին կզարմացնի իր աշխատասիրությամբ, որ միայն ժամ ու կես
ջիմ կատարելը արդեն հենու պարկած դիրքում դա արդեն լուրջ համբերության հետ է կապված։ Նույնիսկ նայելուց մարդ կարող է հոգնի ու այլ մնաց կատարելուց։ Լավ հալիքներից մեկն է, որ մեզ մոտ պետք է ցույց տասեն արդյունքները, որը որ պետք է լինի։ Դու պետք է դառնաս օլիմպիական չեմպիոն։ Ժամանակը դա դառնաս օլիմպիական չեմպիոն, դա մեզ համար շատ պատիվ կլինի և մենք ուրախ կլինենք։ Հեղա՞մ։ Բրավո, իսկապես արժանի ճափարություններ։ Դենսիելի բարեկամներ, ես պատկասում եմ, որքանով որ դուք եք անհամբեր, այսպես էլ բոլոր հեռուստադիտողներն են անհամբեր, բնականաբար բոլորը ուզում են տեսնեն ռեկորդը։ Պատրաստ ենք, գնանք ռեկորդվենք։ Համեց ես քեզ հրավիրում եմ, սկզբից գնանք մի քանի վարժություններ։ Ինձ Արմանը սովորացել արդեն, որ սկզբից պետք անել մի քանի վարժություն, որ մի քիչ մարմինը տաքանա, չէ՞, Արմանը, ու նոր անցնենք ռեկորդի։ Խնդրեմ։ Ապագա օլիմպիական չեմպիոնն է, ես դե ցենցնես Սավչենկա, բարձր, որպես վաղնությունը պարծենալու ենք։ Իսկ հիմա ձեր թույլտվությամբ ես ունեմ այստեղ հրավիրել մեր այսօրվա պատվավոր հյուրին, ցուցազնագիրք ցուցազնուների ասոցիացիայի նախագահ պարոն Վարդան Թովմասյանին։ Համեցեք, պարոն Թովմասյան։ Բարի երեկո։ Ես կարծում եմ, որ հիմա մենք միասին ձեզ հետ կփոխենք այն ռեկորդը, որը սահմանել է Արմանը։ Արման ջան, հենց պատրաստ ես, մենք պատրաստ ենք։ Շնորհակալություն։ Իսկ մենք բոլորս միասին, եթե դեմ չեք, սիրելի բարեկամներ, բոլորս միասին կհաշվենք։ Լավ։ Դե պատրաստ եք, երկար ենք հաշվելու։ Ուշադրություն։ 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 18 19 20 21 22 23 24 25, 26, 27, 28, 29, 30. 30. Երեսուն յոթ, 38, 39, 40, 41, 42, 43, 44, 45, 46, 47, 48, 49, 50.
2451 52 53 54 55 56 57 58 59 60 61 62 63 64 65 66 67 68 69 70 71 72 73 74 75 76 77 78 79 80 81 82 83 84 85 86 87 88 89 90 91 92 93 94 95 96 97 98 99 2500 Bravo! Sanyot tarva meç, garantel ենք մոտավորապես 600-ից ավել ռեկորդներ։ Եվ այդ ռեկորդները սահմանել են 200-ից ավել մեր հայ որդիները, որոնցից 30%-ը միջև 10-11 տարեկան երեխաները։ Արմանը մեր տաղանների տաղանն է համարվում, քանի որ ես մի փոքր ուղում բցել եմ, 10 ռեկորդներ է սահմանել միջև այժմ, 10 ռեկորդներ է սահմանել։ Շատ շնորհակալություն մեզ հետ մասնակցելու համար, իսկ հիմա հարգելի Արման, մեր պատվոգիրը, որը կարծում եմ ևս իր մի փոքր տեղը կզբաղեցնի քո այն լայն այն պատվոգերի ու մոդելների շրջանակում դեմ չես ուսերել։ Շնորհակալություն, խնդրեմ եմ բերեք պատվոգիրը։ Այդ գեղեցիկ պատվոգիրը խնդրեմ։ Մի անգամ էլ բարձր ծափարություններ ճանապարհենք Արմանին, խնդրեմ։ Իսկ մենք դες այդ միասին շարունակենք։ Ես դիմում եմ բոլոր փոքրիկներին, ովքեր հետևում են մեր ծրագրին։ Եթե դուք էլ զգում եք, որ տաղանդավոր եք, զգում եք, որ ամեն ինչ, ինչ որ դուք անում եք շատ լավ, լավ պարում եք, երգում եք, նկարում եք եւ այլն եւ այլն եւ այլն, անպայման հայտագրվեք ու մենք դες այդ միասին կհանդիպենք այստեղ մեր տաղավարում, Շանթի եթերում։ Ընդ որում ասեմ, որ կարող են հայտագրվել ոչ միայն փոքրիկները Հայաստանից կամ Արցախից, այլ նաեւ աշխարհի տարբեր անկյուններում, ամենահեռու-հեռու երկրներում ապրող հայ փոքրիկները, հայտագրվեք ու եկեք մեզ մոտ։ Հա, բայ ձեր գալը ապահովում ենք մենք։ Բարի գալուստ։ Եվ այսպես 6 փոքրիկներն են Շանթի եթերում։ Իմ տաղանդավոր բարեկամները այսօր ձեզ դեռ շատ են զարմացնելու և հիմա ուզում եմ հրավիրեմ մի շատ տաղանդավոր երեխա, որը պարում է։ Հիմա շատերեք ասեն, հա ինչ կա դրա մեջ, մենք էլ ենք պարում, համաձայն ենք, բայց եկեք չմոռանանք, որ նա պարահանդեսի արքայադուստն է։ Եվ այսպես շատ բարձր ծափարություններով դիմավորեք Սյուզան Չախոյան։ Բարի երեկո։ Բարի։
Սրանք ինչեր են, Սուզան։ Գավաթներ։ Հենց այնպես խանութում են գնել մաման ու պապան։ Ոչ։ Բա։ Մրցույթում։ Հա, մրցույթների գավաթներ են, ծապարություններ, տեսեք։ Գիտես էլ մեդալների քանակի մասին չեմ խոսում։ Ծանր չէ։ Ծանր են, չէ։ Այո։ Բայց ուրախանում եմ, որովհետև քոնն եմ։ Ասա խնդրում, քանի տարեկան ես։ 8։ 8 տարեկանից, քանի տարեկանից ես բարում։ Ես բարում եմ 6 տարեկանից, 3 տարի համարյա։ Հաճախում ես նաև դպրոց։ Այո։ Բավականին առարկաներ եք, չի՞ ասում դպրոցում։ Այո։ Որն ես ավելի դու հավանում։ Ես ավելի շատ հավանում եմ մաթեմատիկան և շախմատը։ Ինչպես ես պատկերացնում ապագանա, հիմա մի փոքր կմեծանաս, կավարտես դպրոցը, մասնագիտությունը կընտրես պարը, թե կունենաս նաև այլ մասնագիտություն։ Ես կընտրեմ պարը, բայց նաև ուզում եմ դառնալ գիտնական և մաթեմիկոս։ Ես պատկերացրեցի, ինչպես դու դառնում ես անվանի մաթեմատիկոս, ասենք ակադեմիկոս, ու այդ ամեն ինչը պարելով ես անում։ Շատ հետաքրքիր է։ Մենակ ես եկել այսօր։ Ոչ, ընկերներիս, բարեկամներիս և ծնողներիս հետ։ Կներկացես ծնողներին։ Արամ և Արմինե։ Ասեք, խնդրում եմ, Հարգարժան Արմինե, դուք որևէ կապ ունեք պարի հետ։ Չէ, կապ չունենք, բայց ընտանիքով շատ ենք սիրում պարել։ Սենց գալիս եք դուր, հայիկ աշխատանքից ու սկսեք պարել, ես էլ շատ դավա, ուրախ ընտանիքով։ Այո։ Եվ քանի այսպիսի հրաշք ունեք ընտանիքով։ Մեկ հատ։ Մեկ հրաշք։ Դե գիտեք, սենց հրաշք ունենալուց հետո, բայց քանի որ ձեզ մոտ դա շատ լավ է ստացում, ես խնդրում եմ շարունակ մեկ-մեկ պարելուց բացի։ Շնորհակալություն ձեզ այս սենց հրաշքի համար։ Իսկ զույգ ունես։ Ոչ։ Ինչու։ Սկզբից ունեի, հետո ինքը ինձանից շատ մեծ էր, դրա համար չի մեծ։ Մեծի նկատում ես մեծ, տարիքով մեծ։ Ավելի բոյով է։ Ավելի բոյով, պարդ, դեա դժվար է, բոյովների հետ միշտ էլ է տեսա։ Ես կարծում ունելի, որ մեր հաղորդումը դիտելուց հետո այնքան զույգեր են գալու, այսինքն հերթ են կանգնելու, թե ով պիտի քեզ հետ պարի։ Ու քանի որ ես օգտվեմ արդից, ես եմ այսօր այստեղ, արի փորձենք այսօր քո զույգը լինեմ ես։ Ինչ ես կարծում, ստացվի ինձ մոտ։ Այո։ Ու մեզ մեդալները հանենք, որպեսի ժամանակավոր իհարկե։ Այսպես։ Ոչինչ չխախտեցինք, հավատա, նույն գեղեցիկ ես։ Բեմը մելնա։ Վայ, գիտես, ես իմ այս կոշիկները մոռացա հագնել։ Ինչ ես կարծում, սրանով կստացվի։ Հա, հետո կփոխեմ, այո։ Ձեռքերը կանքերին, հավաքեցին, ծեցին, բացեցին, հավաքեցին, ծեցին, բացեցին, հավաքեցին, ծեցին։ Որ խնդրեմ մի այդ երաժշտություն կմիացնեք։ In my lungs, and you run by your side, man. I want to be so much more that she's standing on my way. Never know if I won't keep my word. Never fell out of your heart, I'll out of your heart. Նախ սկսենք նայց, որ դու ինձ ասացիր, բացեցինք, հավաքեցինք, դրեցինք, իսկ հիմա ասենց, ես այդքան չեմ կարող բացել փակել անից։ Լավ, իսկ ջայվը, սա ճաճաճան էր։ Ջայվը։ Իսկ ճաճաճան։ Գող, վոդկա, հավաքեցինք, մեկ, երկու, գող, միացավ, գող, առաջ, մեկ։ Չէ, հիմա ես հասկացա, որ իսկապես դու մաթեմատիկա լավ գիտես, որտեղ այդքան հաշվել կողք առաջ խառնվել։
Արի երաշխիքն տակ դու փորձի, ես փորձեմ կրկնել։ Պատրաստ չէի։ Իսկ մեր այսպես հանգիստ ուղակի սենց կանգնած, սենց բաներ կանեք, բայց լավ չստացվեց։ Չէ, քեզ մոտ շատ ավելի լավ է ստացվում, ելնելով հանդիսատեսի ժպիտներից, ծափարությունից, բոլորն էլ գտնում են, որ դու շատ հմայիչ ես։ Դու գիտեիր դրա մասին։ Ինչ չեն ասել, որ ես հմայիչ եմ, բայց շատերը ասել են, որ ես շատ գեղեցիկ եմ։ Ես շատ լավ հասկանում եմ այդ շատերին, դպրոցում քո դասընկերները չեն ուզում քեզ հետ միասին ասեն, «Բայ, մեզ էլ տար, մենք էլ քեզ հետ պարենք»։ Հա, մի քանիսը գալիս են հետ պարենք։ Իսկ գուցե հենց քո դասարանում գտես քեզ համար մի զույգ, որի հետ միասին պարես։ Ես նրանց ասել եմ, բայց նրանց հայրիկները ոչ ոք չի թողում ինձ։ Ո՞նց։ Հենց հայրիկները, հա։ Ուրեմն ես հիմա դիմում եմ դասարանի տղաների բոլոր հայրիկներին։ Թողեք տղաները գնան պարեն, տեսեք ում հետ են պարելու։ Պարում ես լատինամերիկյան պարը։ Իսկ ի՞նչ երաժշտություն ես լսում դու։ Ավելի աշխույս երաժշտություններ։ Մեզ ռադա է սիրում, ռոք, ջազ, պոպ, ռոք։ Իսկ մեր երգիչներից կան երգիչներ, որոնց դու առալ, ոնց էր այդ խոսքը, այն որ մյուսներից շատ։ Հլը դուք ասեք։ Այ է դրանից ավելի շատ ես ուզում։ Արամե Պետրի ու Էրիկին։ Ես գիտեմ, որ նաև ունես պար, որը դու պարում ես Էրիկի երգի տակ։ Այո։ Ինչի հենց Էրիկը, Էրիկի երաժշտությունը։ Որովհետև Էրիկը իր վերջին համերգին երգել էր այդ երգը, դրա համար որոշեցի այդ երգի տակ պարել։ Ահա, փաստորեն դուք որոշակյորեն ծանոթ եք։ Հա, Էրիկի հետ։ Հանդիպել եք։ Մենք այսօր քեզ հետ միասին կանենք հետևյալը։ Հիմա երկուսով աչքերներս կփակենք այսպես ու կպահենք ցանկություն, որպեսզի գա Էրիկը, լինի մեզ հետ այստեղ, երկի դու էլ պարես։ Արի, ասենց հիմա ասենք բոլորս միասին Էրիկ, արի։ Էրիկ, արի։ Դե արի, Էրիկ։ Դու լավ ես պահել ցանկությունը։ Եթե ես շատ լավ պահել, ուրա բա։ Հլի մի հատ էլ, էլի դյալ։ Հասցրեցիր ասել, որ շատ գեղեցիկ ու հմայիչ է։ Ես հենց տեսա նրան, կորցրեցի ինձ, նույնիսկ չասեցի դա ասել, բայց ուզում եմ հիմա ասել, թե ինչքան գեղեցիկ ես դու ու ինչքան ծափարությունների արժանի։ Հիմա ես խնդրեմ, որպեսզի դու այդ ուրախությունից քեզ չկորցնես, ընդհակառակը մնաս մեզ հետ, որովհետև մենք հիմա բոլորս միասին, նաև մեզ միանում են հեռուստադիտողները, խնդրում ենք, որպեսզի դու կատարեք այն պարը, որը որ մեր այսօրվա արքայադուստրը պարել է քո երգի ներքո։ Որ երգն էր դա? Լալալե։ Գիտես այդ երգը։ Գիտեմ։ Խոսքերը հիշում ես։ Հիշում եմ, կարևորը պարը։ Շնորհակալություն։ Քեզ շնորհակալություն։ Հրատարակ Միշտոխացյանին բարձր ծափարում ենք։ Ինչ լավ է Էրիկ եկավ, մեկը հիշեց իմ մասին։ Ծափարում ենք։ Ժամանակը ինձ տվում էր դար,
ամեն մի օրը շատ խուր ու երկար հայտնավեց իր սերտում իմ շատ թանկած ու արեց իր հոգուս լույսերը բարած կեզ ես կտամ ամբողջ իմ սերը որ քո աչքերը միշտ փայլեն ու ժպտան ու կմասինեն իմ երկերը դու իմ միակ դես վերջապես ես կեզ գտա Suzanne Caporuma La la le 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 Tak naveles tu sarti khaku Kobaranunem kesam vech parotu Sirtas kereles apuiro kota Kisherum luses tu im seri miak Kes yes katam ambokhshim ser Vorko achkera mish paylen u jatan Ukom nasine im yerkera Tu im miak desverchapes yes kes geta Can I sing? La la le la la le la la le hey La la le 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 hey La la le la la le Գիտեք ինչ կա, հերիք եղավ բոլեղա։ Ինչ է մայրիկ, դու Սերգալի մենակ երկում էիր, Սուզաննան ես վերջերս մենակ պարում ա, բերջ, ես կարտում դու կարում մենք գտանք իրա։ Շատ լավ զույգ կազմ եք։ Դեպի հանդիսատս է դեմ չի։ Դե լավ, շնորհակալություն համարյա արծապ հարկուներ հերիկ և Սուզաննան։ Հիմա նվերները։ Սա մեր մոլորակի պատվոգիրը մեծ փոքրիկների քեզ և այս շատ լավ գիրք, ես կարծում եմ, որ Հովհաննես Թումանյանի հեքիաթները սա էլ քեզ, չէ, ավելի շատ ծանրակ, խնդրենք որպեսզի Էրիկը պահի ու միասին ճանապարհենք ձեզ, ծափարություններ Մեն սերի բարկանեմ, սա ամենամեր շողուն էր ամենապոքրերի մասին։ Ընդամպես մենք ձեզ հետ միասին գտնվեցինք փոքրերի մոլորակում։ Կարծում եմ պետք չշտապեն մեծանալ, որտև էստեր փոքրերի մոլորակում շատ ավելի հետաքրքիր ու շատ ավելի հանգիստ։ Մեր փոքրիկ մեծերի հետ կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Եղեք մեզ հետ, շնորհակալություն։